Գետառի քաղաքապետ Սամվել Դարփինյանն այսօր որոշել էր հանդիպել էլեկտրաէներգիայի թանկացման դեմ քաղաքի կենտրոնական հրապարակում ցույց անող վանաձորցիներին, առաջարկելով տարբերվել մյուսներից եւ ցույց չանել։ Ասեն գյումրեցիները փողոց են դուրս գալու։ Երևանցիները փողոց են դուրս գալու։ Եկեք մենք փողոց դուրս չենք գալու։ Լսեք, երկու շաբթի օրը հավաքվում ենք քաղաքապետարանում։ Բոլոր ավականու անդամների հետ խոսում ենք, հրավիրում ենք ավականու նիստ եւ մեր ամբողջ քաղաքացիների ցանկությունը ուղերձի ձևով ուղարկում մեր ղեկավարությանը։ Լսում եք։ Ցուցարարները սակայն անդրդվելի էին, պնդում են բողոքի ակցիաները կշարունակվեն, մինչեւ իրենց պահանջները կատարվեն։ Մեր ցույցերը հաստատ շարունակվելու են, մենք հաստատ աջակցելու ենք Երևանի ցուցարարներին, Գյումրի ցուցարարներին, Մյուսների ցուցարարներին, որովհետեւ մեր պահանջները շատ կարևոր են, շատ համապարփակ են։ Այստեղ էլի ասված, մենակ է 653 գրամը, ընդհանրապես իսկմա ինքը պրոստը սենց փոքր մի հատ հետևանք կա, այն ամբողջ անպատասխանատվության ու անպատժելության, որ մեր պետությունում կա։ Մեր կառավարությունը այդտեղ դրված է, որպեսզի ղեկավարի ու կառավարի ու չափի մեջ պայգնեք սանձարը ձգի այն ծառայություններ մատուցողների, ովքեր ամեն օր այս ժողովրդից քամում են, ինչքան հնարավոր։ Վանաձորում արդեն 4-րդ օրն իրականացվող բողոքի ակցիաներն ու նստացույցը անցնում են առանց միջադեպերի եւ գրեթե ամեն անգամ հորդառատ անձրևի ներքո։